Tem prova, Edwin já não vai, já visto o Rizal, tem me bukva mi, Tereza nasum, a pašin animasi nasum, a jo inke azniva, gaja nasum, am na užeh ne, vora he to kazgan bolora, mer Nikole užeh e ruzana nasum. De Georgia, vor užeh čelini mi hoko, vandek zhoči paikari sagetaneri dem. Hele mi at tesek ovkir en hele et pašinani dem. Mi at tesek hai azgi en amena, en bonsa, užeh čem uzum asem, denac inčen. Այն ամենավտանգավոր տպերը հավաքվել են իրար հետ, պայքարում են, չեն կարող հախից գան։ Նիկոլ իրենց հախից գալիս է։ Հենա, այսօր այդ Սեյրան ինչյանը, Օհանյանը ինչա, դրա վրա նորից մի հատ գործ բացեցին։ Դες ասել եմ, չէ, օրենս գրքի սենց բացես փակ աչքերով մարդը որ օրեն, որ բանի վրա դրես, հոդվածի վրա դրես, դրանց վրա կարաս օգտագործես։ Այնքան կեղտ կա բները, այնքան կեղտ ունեն դրանք։ Ու այդ գործերը հարուցվում է։ Գործերը հարուցվում է, դե մի օրը կգա, այս ամառը սեպտեմբեր, բան ցաղ դատարանները, դրանք դատարանների տան դռներից դուրս չեն գալու։ Իսկ եթե վերջացավ դատարանների հարցը, բանտերից դուրս չեն գալու։ Ոքի համբերություն մի քիչ ջոր ջան։ Նոր իմ քայլականներից ասեմ, որ դա կապ չունի Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզի հետ։ Լիլիա, ուրեմն պատկան մարմինները ասում են, այդ վիդեոն fake է, կապ չունի, ուրեմն այդպես էլ կա։ Մեր դաշնակից երկները բոլորն էլ Թուրքա մետ են, մենք պետք է ընդունենք Ամերիկայի, Ֆրանսիայի առաջարկը օգնությունը, մենք չենք կարող հույսներս դնել շահերտների մեջ, ասած մեր դաշնակների դաշնակիցների վրա, Գայան ճիշտ է ասում, բայց Գայան ջան, այո, ինչ որ միտեղ այո, բայց ես ձեզ ասել եմ, մեր դաշնակիցը հայն է։ Հայից ուրիշ մարդու մի սպասեք, որ նա առանց օգտի, իր օգտի գա մեզ օգնի։ Հայաստանի հայի դաշնակիցը դա Սփյուռքն է։ Իսկ Սփյուռքի դաշնակիցը հոգեպես ամենամոտիկ եւ ընկերը դա Հայաստանի հայն է։ Սփյուռքը Հայաստանից դուրս բոլորը Սփյուռք եմ ես տեսնում որպես, իսկ Հայաստանի հայը Հայաստանինն է։ Այսինքն մենք Սփյուռքից պետք է ավելի շատ բան սպասենք։ Տեսեք, մենք մի սպասում ենք Ֆրանսիայից, չգիտեմ, մենք մի օր չենք խոսում Սփյուռքը որպես Սփյուռքը մի հատ երկիր է, մի հատ ուժ է, մի հատ կառույց է, որ հենա հրեաների նայեք ինչ արեցին։ Այդ նույնը մենք ունենք, հիմա մնում է մենք կազմակերպենք։ Սփյուռքն է մեր ձեր դաշնակիցը, Ժորժ ջան, Հայաստանի հայը, ձեր դաշնակիցը Սփյուռքն է։ Դաշնակցություն կազմեք Սփյուռքի հետ եւ կազմեք ձեր երկիրը, սարքեք ձեր երկիրը, սարքեք ռազմագիտությունը, սարքեք ቱրիզմը, սարքենք ամեն ինչ միասին։ Գայան ասում է, քեզ լսելիս մարդ հանգստանում է, ապրես, մերսի։ Գայան ջան, ես էլ սրտանց եմ սա անում, որովհետև դուք իմ ժողովուրդն եք, դու իմ հարազատներն եք։ Մտքով ես չեր անցնի, որ հայաստանցի չես, բրավո, լրիվ հայաստանցու ակցենտ ու մտածելակերպ։ Ռուսան ջան, մտածելակերպը ծովի ավելի շատ, ասենց ասեմ, ես ինքս չեմ տեսնում որպես ինչ-որ միտեղի մտածելակերպ ունեցող, ես ինքս շատ եմ ուզում, որ տեսնեմ ինձ որպես մարդ, մտածելակերպ մարդու։ Իսկ ես ծնվել եմ հայ, իմ ծնողները հայ են, ես հայ մարդ եմ։ Այսինքն ես ներվում եմ, երբ լսում եմ հայերի հետ ինչ-որ վատ բանա կատարում, ուրախանում եմ, երբ որ լավ բանա լինում։ Ես մտածելակերպի առումով աշխատում եմ, բոլոր առումներով աշխատում եմ մարդկայինով։ Որպես մարդ, որպես մարդ էակ։ Հասկանում ես։ Եվ այո, պետք ասեմ, իմ համարյա բոլոր ընկերները մեծամասնությունը Հայաստանի կամ Սովետի, Ռուսաստանի, թեկուզ Ադրբեջանի, այդ Ղարաբաղի, այդ ջարդերից հետո փախած այդ մարդկանց ծնողների երեխաներն են իմ ընկերները։ Ես նրանց շատ սիրում հարգում եմ, այստեղ հիմնականում շփվում եմ այդ հայերի հետ, ու մանուկ հասակից, ասենց ասեմ, այդ է եղել իմ մտնոլորտը, իմ միջավայրը եւ այդպես եմ ես մեծացել։ Ուրեմն բնական է, որ երևի ավելի շատ հայկական, Հայաստանի ինչ որ բաներ ունենան։ Այդվին ամերիկան իր քաղաքացիներին խոր չի տալիս այցելել Հայաստան, կմեկնաբանես։ Գայան ջան, դե Հայաստանը հիմա, ասենք, պատերազմի լինելը արկայա, հնարավոր է, որ պատերազմ լինի, հետո գնդել լարվածությունը, դա ոչ միայն Ամերիկան ասում, դա ասում ասենք Հայաստանը հայտարարում է, որ լարված է այդ մարզերում, հիմա Ամերիկան ասեց ու ասեց Սյունիք ու բան մի գնացեք, բա կանգնացեն, ամեն րոպե կարող է լինի։ Ես ասել եմ ձեզ, մենք պոտենցիալ գերիներ ունենք այնտեղ կանգնած, ամեն րոպե կարող է լսեք, որ շրջապակել են հայերը ու բռնել են դրանց։
Դե դրանք ինչ պետք է անեն, ուրիշ բան ոչ չենք ավելի շատ գան հայերին բռնեն կամ շուտ չենք կարող անեն։ Միակ հայլը, որ հիմա եթե էսկալացիա եղավ, դա ի՞նչ լինելու, որ հայերը բռնելու են դրանց։ Ու դա կարող է ամեն րոպե լինի։ Ես չեմ ասում սա, որ ասենք ինչ որ տագնապ, ուղղակի դա միշտ կարա լինի։ Դա միշտ կարող է լինել, ուղղակի հիմա մենք ունենք դրանց, դրանք մտել են շրջապ, մեր տղեկը շատ ուժ է դրանց շրջապակել են։ Հատուկ ջոկատայինների մասին է խոսքը, հասարակ զինվորի մասին չի, նրանք կանգնում, բայց հատուկ ջոկատայինները սնայպերներով, բանով, հիմա ես շատ բաներ չեմ կարող, չեմ էլ ուզում ասեմ, բայց հավատացեք, որ ամեն ինչը կոնտրոլի տակ է, ամեն ինչը հասկանալով արվում և արվում է։ Նիկոլ Անկոտրելի, ես ինձ սիրուն դիպուկ անուն է, իսկ ես իրեն ասում եմ Դարի լեգենդ, դե Դարի լեգենդը հասկացանք, Ռուզանա ջան, ուղղակի պապս էլ էր իրան Դարի լեգենդ համարում, մտա մի քիչ կարելի է բան անել, դիսկուսիա, բայց Անկոտրելին դա իսկապես այդ մարդուն ես ասել եմ ձեզ, ցանկացած այդ լիդերներին, որ ես նայում եմ, ինչ որ իմ մտքի մեջ գալիս է, ասենք Լևոն Պետրոսյան, վախկոտ և փախնող այդ բառերն են գալի, Քոչարյան միանգամից մարդասպան, Սերժիկ Սարգսյան 50-50, ես չգիտեմ ինչի եմ դա ես տենց ընկալում, որտեղ Սերժիկի ախպերն էր 50-50, բայց երբ ասում եմ Սերժ Սարգսյան 50-50 է գալիս, իսկ երբ ես այդ անունը այդ բառը ասում եմ Փաշինյան, միանգամից Անկոտրելի բառն է ուղեղից գալի, դա այդ մարդու տեսակն է, հասկանում եք, ու այդպես էլ նրան անվանելու են, կտեսնեք մի քանի ամիս տարի հետո նա նրան արդեն Նիկոլ չեն անելու, այլ Նիկոլ Անկոտրելի։ Դոդի տղայից շատ անեց կուքվուր ոչ ոք չկերավ, դե Անմիշ ջան, ես այդ ուղղակի իրանց արածը առաջ չէր էլի, ոչ խելքի մոտիկ, ոչ մարկային, ոչ ասենք ցանկացած բնագավառում այդ հարսանիքը այդ ձևով անելը ճիշտ չէ։ Ու այն որ ասում հարամ լինի այդպիսի հարսանիքը, որ պետք է ալամ աշխարհ անիծի ու քֆուր տա այդ նոր հարսին, ու ես նույնիսկ տեսա մարդիկ անիծում էին նրանց չծնված երեխաներին, որը իհարկե ճիշտ չի, ասել եմ ձեզ, երեխաներին պետք է հանգիստ ունել, բայց ինչին էլ իրան այդպիսի բան պետք, ես ուղղակի մի չորս չեմ հասկանում, բայց տեսեք, սենց բան ասեմ, Ժորժ ջան, սա պետք է հասկանանք, որ բազմիցս ասել եմ, որ 17 պլյուսի քանդելը արեցին երկու հոգի, դա Գագոն էր և այն մեր շակալ, շատ ուժեղ խելացի շակալ այդ քաղաքական գործիչը, բայց Գագոն էլ դա արեց, եթե Գագոն այդ 17 պլյուսից դուրս չգար, հասկանում եք, այդ 18 պլյուսի մատորը, այդ որ շարժում էր, Գագոյի և դաշնակների ձեռքում էր, Գագոն երբ դուրս եկավ, դաշնակները մնացին մենակ, Քոչարյանն են բան չեն անում այդ Սարգսյանն են, նրանք ասում են այո, ես որ իմ ժողովուրդ ընդեղ են, ես էլ եմ ընդեղ, բայց ես չեմ գալ, են գալուց դա ոնց էր ասում, բայց ես Գագոյի ժողովուրդը, այդ տղեկը պարապած, մարապած կամ այդ փողո մողով ընդեղ էին ու հետի հանեց այդ խմբից, դրանով նա կոտրեց 17 պլյուսին ու ի օգուտ Փաշինյանին, դրա պատասխանը նա էր, որ Ռոբերտ Քոչարյանը սկսեց Գագոյին կլնգել, հիմա էլ են չէ ասում, ասում են Գագոն ու են բանը, Մարուկյանը միացել են Փաշինյանին, փաստորեն տենց չի, բայց որ լավ մտածում ենք, նրանք այդ ձևով համ ասում են ուղղորդում են, որ այնտեղը համ էլ փորձում են այդ ձեները, որ պետք է գնար Գագոյին ու Մարուկյանին, փորձում են տանեն իրանց կողմ, բայց վերջի հաշվով Ծառուկյանը էլի են վերջի մոմենտին գնաց ժողովրդի կողքը, ես ձեզ ասում եմ, տեսեք բանի ժամանակ, Թավիշի ժամանակ, երբ հեղափոխություն էր, այն վերջի օրերին հիշում եք, եկավ այդ լավ մարդ ասաց, ես իմ ժողովրդի կողքին եմ, բան միչև վետ չէր թողում, բայց ջոգեց, որ արդեն եղանակափոխվում գնաց, հիմա նույն բանն է կատարվում, Գագի Ծառուկյանը, այն մարդը, որ ասում էր, ես իմ սենսի տղա լինեմ, միչև վերջ եթալու եմ, ասաց, ես չեմ հետում, գնում եմ ընդեղ, ու հիմա ինչ որ ընդեղ կատարվում է, իր բան խմբի մեջ, այն չաղերին պահում է, սա նիհարներին հանում է, այն անուն ինչ է, Զուրաբյան այրը, այսա Կտաշիկը գնա, այն Գևորին, բան, ով որ նիհարա գնում է, ով որ չաղա թմբլիկա պահում է, ինքը սիրում այլ ես ասկերացխում ակ մարկա, ի նկատի ունեմ
Ինքն էլ է ուզում փոփոխություններ հիմա անի, մանավանդ հարսանիքից հետո 100 կոմից գլխին տվել են, ինքը հասկանում է, որ չէր կարա տես լիներ, ասենք այդ ձևը ուզում է փոխի, ու այդ մարդը հասկանում է, ուզում է վերջնականապես հանգիստ կյանք վարի, ես ձեզ ասում եմ, եթե Գագիկ Ծառուկյանը ինքը զբաղվեր ասենք բիզնեսով բանով, ես ընդհանրապես նրա մասին չէի խոսա, որտեղ այդ մարդը ասենք բիզնեսմեն է, իր ունի ասենք սպորտսմեններ է, ունի, չգիտեմ, բան ասենք ես ինքը սպորտսմեն մարդ եմ